Դրանց Թոխատյանը և Լուիզա Ներսիսյանն ամենակնարկված զույգներից մեկն են։ Գրեթե բոլոր հարցազրույցներում Լուիզան ստիպված է լինում հերքել այն տեղեկությունը, որ ինքը և Հրանտը ամուսնալուծվել են։ Հոգնելով այդ բամբասանքներից, Լուիզան այս անգամ խոսել է այդ մասին Women's Club-ի բեմից։ Լուիզան նշել է, որ հերթական անգամ կարդալով իրենց բաժանման մասին, անմիջապես իր կողքին պառկած Հրանտին արթնացրել է և հարցրել, թե նա ինչու է իրենից բաժանվել, ինչին դերասանը դրական պատասխան է տվել, քանի որ Լուիզան միայն իր համար էր սուրճ պատրաստել։ Հավելենք, որ Հրանտ Թոխատյանը մեկ անգամ խոստովանել է, որ իրենց միության սկզբնական ժամանակաշրջանում դժվարությունները շատ էին, որովհետև բնույթով ակտիվ, շփվող, հավաքույտներ, երեկույթներ ու կարմիր գորգեր սիրող Լուիզան ձանձրանում էր Թոխատյանի հասուն ընկերների այդ հանդիպումներից ու շփումից։ Ի դեպ, նրանց միջև 19 տարվա տարիքային տարբերություն կա։ Հավանաբար դա է պատճառը, որ Լուիզան և Հրանտին հազվադեպ է կարելի տեսնել միասին, այդտեղից էլ ծագում են ասեկոսները։